Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, Սեդետի Անժելա Թովմասյանը, իմ հյուրն է, Գերնավտանգություն կուսակցության նախագահ Գաղնիկ Իսագուլյանը։ Բարև ձեզ, պարոն Իսագուլյան։ Ես հասկանում եմ, հիմա դուք ինչ եք փնտրում, որտեղ քիչ առաջ մենք միասին հետևեցինք դրան, պարոնը, թե Նիկոլը, չգիտեմ ոնց ասեմ, հերթական ինչ քարոզարշավ է սկսել։ Չէ, հիմա գելխեղտ։ Գելխեղտը, բայց ես ճիշտ էին գրել, գելխեղտը նույն ինքը Չոբանի շունը, չի։ Հա, Չոբանի շուն։ Ժողովուրդը այդպես է ասում, էլի, Չոբանի շուն է ասում։ Ալաբա, Չոբանի շուն։ Ինչ անուն ասենք կարանք։ Հա, փաստորեն տեն զայրացած է։ Հա։ Բանը իրեն այդպես մարդիկ կան, որ մեկ-մեկ իրենք իրենց վերցնում են, պատով են տալիս, գետով են տալիս, առաստաղին են տալիս, չգիտեմ, հիմա ուր տվել, չգիտեմ իրեն։ Որպեսզի հասկանանք ինչ է ասում այդ գելխեղտը։ Դե ասում է դատավորները փաստորեն նախիների ժամանակ ծառայել են։ Հատված դնել, որը կոնկրետ ինձ է վերաբերում։ Այո, բայց մի փոքր առաջ կտակ, ես նախապատվություն ներկայացնեմ, դատավորների մասին ասում է, որ նախկինում բոլորը ծառայել են, մեկ կետից է հրանք եղել եւ այլն, ասում եմ մի մարդ, որ 3 տարի է դատարանների դեմ ինչ հայտարարություն է անում։ Հիմա էսա կլսել։ Որովհետեւ հա, այդ դատական համակարգը, որ կար, գոյություն ուներ, ինքը նախկինում եղել է խամաճիկային դատական համակարգ, խամաճիկային։ Եվ նաև դրա արդյունքում է, որ երկրում մեծագույն խնդիրներից մեկը համարվել է արդարության բացակայությունը։ Մենք երբ որ ձեր կողմից բերվեցինք իշխանության, մենք ունեինք ընտրություն պահպանել խամաճիկային դատարանի ինստիտուտը, թե միջոցներ ձեռնարկել դատարանը անկախ դատական համակարգը որպես ինստիտուտ կայացնելու վրա։ Մենք գնացինք եւ գնում ենք երկրորդ ճանապարհով, ինչքան էլ դա մեզ համար դժվար էր, ինչքան էլ այո, մեզ դատական համակարգը շատ հաճախ թիկունքից հարվածում է, որովհետեւ մարդիկ հայտարարություն են անում, ասում են, ով որ վարչապետին սպանի $1 միլիոն պարգև կտանք, այդ մարդը ստանում են դատարան, ասում են կանանավոր եք, ասում են չէ, գնա շարունակի քո գործունեությունը։ Սա մի դեպք է ընդհանրապես։ Խոսում էր հա, քանի որ խոսում էր իմ մասին, ընդ որում մանիպուլյացիան պարզ երևում է, որ այս մարդամեկը կամ ոնց որ ինքն է իրան անվանում գելխեղտը, ես հաճախ անասուն եմ ասում։ Հիմա տեսեք, այդ անասունը մտածում է, թե կարելի է մանիպուլյացիա անել եւ այդ մանիպուլյացիայի միջոցով ժողովրդին խաբել։ Ես երբեք չեմ ասել սպանեն ինչ որ մեկին. Եթե ես որոշում եմ, որ մեկը պետք է սպանվի, ապա ես իրան ուղղակի սատկացնում եմ։ Խոսքը ձեր մոտ մամլո ասուլիսի ժամանակ իմ կողմից, թե Հայաստանը ինչ հնարավորություններ ունի այս իրավիճակից դուրս գալու, որտեղ ես շատ հստակ ասել եմ հետևյալը, որ եթե ժողովուրդը մարդիկ համարում են, որ այս մարդը մարդասպան է, ցեղասպան է, պատերազմը դիտավորյալ սկսել է, 7000 մեր անմեղ երեխաներին տարել է սպանդանոց, ինքն է սպանել, ինքն է հայրենիքը ծախել, ապա դա շատ ավելի վատն է, քան Թայլատ Փաշա։ Եվ եթե Թայլատ Փաշային Սողոմոն Թեհլերյանը Բերլինի կենտրոնում գնդակահարեց ու Գերմանիայի դատարանը իրան չդատեց, ապա եթե մենք գտնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը նույնքան դավաճան ու թշնամի է, ինչքան Թայլատ Փաշա, դեռ մի բան էլ ավելին, Թայլատը թուրք էր, հանուն իր ազգի էր անում, Նիկոլը ազգությամբ, ազգանունով գոնե յան է գրվում, հայ է, ուրեմն իրան ավելի դաժան պատիժ պետք է հասնել, այսինքն իրան գնդակահարողի պետք է տալ հերոսի կոչում եւ $1 միլիոն պարգևավճար, որտեղ Սողոմոն Թեհլերյանին մենք ազգային հերոս ենք անվանում եւ նրա համար միլիոնավոր դոլարների տարբեր տեղեր, արձաններ, փողոցներ նրա անվան են կոչել։ Հիմա տեսեք այս անասունի մանիպուլյացիա։ Ինքը ասում է, այ ասել է, որ սատկացնենք, սպանենք։ Ու դատարանը, այ ոչխար, ես ելույթ եմ ունեցել 1 ժամ 12 րոպե։ Այս լսարանում։ Քո աշխատակիցներից մեկը, մի հատ թուլա, ավակ լեյտենանտ, որը իրավունք չուներ, իբրև թե այդ պահին ստեղ է գտնվել, իմացել է, որ մենք Նիկոլին պիտի սպանենք, գնացել է անմիջապես հայտարարություն է տվել, ու հաջորդ օրը Քարամյանը որոշել է, որ ինձ պիտի բերման ենթարկի։
Տեսեք, տահաճիկես մարդը բացարձակ ստախոս է։ Կամ երբեք չի խորանում նյութի մեջ։ Ի տարբերություն իրան, այդ տխմար արարած Նիկոլ Փաշինյանին, գելխեղ տանասունին, ոնց որ ինքն է իրան կոչում, մարդ դատարանը նայում է ամբողջությամբ, թե ինչ են ներկայացրել։ Տեսել է, որ Իսագուլյանը ոչ թե Նիկոլի մասին է խոսում, այլ երևույթի։ Թե չէ, եթե նույնց եմ կրկնում, ես որոշեմ, որ Նիկոլին պիտի սատկացնել, հավատացեք, ես որևէ մեկին ման չեմ գա, ես ինքս կսատկացնեմ։ Փառք Աստծո, իմ խորհրդային միության ժամանակ ծառայությունս դրա եւ հնարավորությունն է տալի եւ պատրաստվածությունը ունեմ եւ որևէ խնդիր չունեմ։ Բայց ես ասել եմ, եթե մարդիկ գտնում են, իսկ ինքը որ դավաճան է միանշանակ է, որ թշնամի է միանշանակ է, որ 7000 անմեղ երեխու է սպանել, փաստ է։ Եվ տեսեք, սև ու սպիտակը պրծել էր, հներն ու նորերը պրծել են։ Հիմա է գելեր ու գելխեղտեր։ Ուրեմն, իրա կարծիքով հներին, իրա կարծիքով նախկիններին, իրա կարծիքով սևերին ինքը գել է անվանում, իրանք է գելխեղտն է։ Ու տեսեք ինչ ասում, մենք պիտի, այսինքն էլի ազգը բաժանում է երկու մասի, այ ոչխար, դու ոչխար ես, դու ինչ գելխեղտ, եթե դու գելխեղտ ես, ես առաջարկ ունեմ, քո թիկնազորը որևէ տեղ կանգնացրա 1 քառակուսի կիլոմետրի վրա, 1 քառակուսի կիլոմետր շրջագծով, ուզում ես քառակուսի բաժանի, քո թիկնազորին կանգնացրա, այդ տխմար արարած, որոշի, ծծերդ կանացի ծծերից չի տարբերվում, այսինքն քաշով ինձանից շատ ես, չգիտեմ երիտասարդ ես ինձանից առնվազն մի 15-20 տարի, քեզ համարում ես գելխեղտ, ինձ համարում ես գել, քո թիկնազորին կանգնացրու, տեղը դու որոշի, ժամանակը որոշի, ես որպես գայլ գամ, դու էլ որպես գելխեղտ, այդ տխմար արարած, զենքի տեսակ, ամեն ինչ դու ես որոշում, տեսնեմ դու այդ ինչ ես անելու, բայ ոչխար, որ են մարդկանց ասպես գելխեղտ եք, գնացեք խեղտեք, մի հատ օրինակ ծառայի, ես ասում եմ, հիմա դու գելխեղտ ես, այդ տխմար արարած, ես էլ իբրև գայլն եմ, արի տենամ էդ, ոնց ես դու այդ գայլին խեղտելու, այդ գելխեղտ անաս, ես մարդը պիտի հասկանալ մարդ չի, դրա համար էլ ես ասում եմ, եթե ես մարդը գնաց հասավ ընտրությունների օր, ինքը կեղծելու է, հիմա եթե մենք հնարավորություն ունենք հասնել մի վիճակի, որ ընտրությունների օրը 100,000 մարդ լինի հրապարակում կանգնած, գուցե վախենալով Տիգրանոյի Մուկուչյանը, ասենք, չկեղծի ձայները, բայց եթե մենք դա չենք կարողանալու անել, ուրեմն ես ոչխարը ամեն ինչին թունակ է, տեսեք նորից ազգը բաժանում է, գայլերի և գելխեղտների միջև, իրան էլ գելխեղտի տեղ է դրել, չգիտեմ, թուրքական գելխեղտ է, արաբական է, ղազախական է, հայկական է, տիբետյան է, ոչխարը գոնե պարոդն էլ ասել, որ հայկական գելխեղտ չունեք է, ասենք գերմանական կամ, չգիտեմ, տիբետական, սա էլ է կարևոր, Անջելա ջան, դրա համար ես մարդը, եթե իմ ասածները կարող է ենթարկել մանիպուլացիայի, այդ ասածը կեղծելով ներկայացնում են դատարան, մտածում են, որ դատավորներն են, դե իրական կկատարեն, սա է Նիկոլ Փաշինյանը, հիմա այդ Նիկոլ Փաշինյանի վրա հույս դնել, ես չգիտեմ, հիմա տեսեք սահմանադրական դատարան, ինքը եկավ, փոխեց Հրայր Թովմասյանի, հետո 4 հատ իրա սրտի ուզած դատավոր բերեց, թե 5 հատ, են վայ է, Գրիգորյանը ինչ է, վայ է ազգաննիչյան է, այդ ոչխար վայ են, գոմիկը, տանասունին էլ ձեզ պեշկեր, հիմա ինչ, դատարանը, սահմանադրական, միաձայն որոշեց, որ դուք 3 տարի Ռոբերտ Քոչարյանին պահել եք որպես քաղբանտարկել, իհարկե նորից եմ կրկնում, մեղավորը մենք ենք, որովհետև երբ որ 3 տարի առաջ, այս սրահից, հայելու առաջը, իմիջալով ծիպատիվ իրան առաջի, դալիճը, լսարանը, ակումբը, կլուբը, ինչ ուզում եք անունը դրեք, որ հնարավորություն է տվել ազատ արտահայտելու մեր միտքը։ Մենք հայտարարում ենք պարզ ու հասարակ լեզվով, որ Նիկոլ Փաշինյանը սրիկա է,
խապեպայ է Որի եւ տալու է Արցախը թուրք-ադրբեջանական 48 միլիոն դոլարով դասել են հեղափոխության օրերին Ցավում եմ, որ այդ ինֆորմացիան ժամանակին մեր հատուկ ծառայությունները կոնկրետ պարոն Կուտոյանը չօգտագործեց։ Բոլոր փաստերը կային, բոլոր լուրերը կային, անունները կային, ովքեր են չամադաններով փող բերում Վրաստանից, ընդ որում թուրք-ադրբեջանական, Հայաստան, այդ տեսօրվա ամբողջ էլիտան է, Նիկոլ Փաշինյան, Աննա Հակոբյան, Մակունց, Արմեն Գրիգորյան, բոլորի անունները այնտեղ կա, Չուկազյան եւ այլ, մարդիկ թուրքական փողերը բերեցին, թուրքական փողերով, եթե ու թուրք-ադրբեջանական փողերով հեղափոխություն են անում կամ հեղաշրջում են անում, կամ իշխանազավթում են անում, բնականաբար նրանց գործունեությունը պետք է ուղղված լիներ թուրք-ադրբեջանական շահերի ներկայացման։ Դե թող թաղեն ինչի տարան կոտորացին նորեն հիմա հայտարարությունքի։ Ախր այդ ամեն ինչը պետք է ծրագրի մեջ, Անժելա ջան, ոնց ասենք, ոնց բացատրենք։ Հիմա էլ թուրք-ադրբեջանական տանդեմը 130 միլիոն դոլար արդեն տվել է Նիկոլին ընտրություններ կազմակերպելու եւ ընտրություններում հաղթելու համար։ Այն անգամ էլ ձեր մոտ էլի այդ նույն բանը ասեցիք։ Հիմա գիտեք, ասում եք փաստեր բերեք։ Այ ոչխարներ, հիմա իշխանությունը դուք եք։ Դրա համար ես օրինակ շատ եմ ուզում։ Վալեցյանը ինչու մինչև վերջ չի խոսում։ Այդ հեռախոսազանգերը որ ելել են, ամբողջական, ինչու հաղորդում չի տալի հանցագործության մասին։ Որ գործարարից ինչքան փող են վերցրել։ Այո, ինքը շատ լավ գիտի։ Եթե ինքը ազնիվ է ընդդիմության դաշտում։ Ալեքսանյանից 15 միլիոն են ուզել, թե 20 միլիոն։ Չէ, հիմա ինչքանն է տվել, ինչքանը չի։ Չգիտեմ։ Կամ 100 միլիոն է տվել։ Այդ իրաց գործն է տվել։ Չի իմանաք այդ գումարը։ Դե դրա համար եմ ասում, թող մարդը հաղորդում տա։ Որ ես հավատամ այդ մարդուն, որ այդ մարդը իրոք մեր դաշտում է։ Թող Քոչարյանի կալանավորման ամբողջ մեխանիզմը բացահայտի։ Իդեպ եսեք մեր հետևորդները գրում են, այս մարդիկ Սարգսյանը մեռավ ասելով պատերազմից առաջ էր ասում, այո, հաստատում ենք, որ դուք դեռ այն ժամանակ էլ ասում եք, այս մարդը եկել է Արցախը տալու։ Սա աշխարհական։ Եթե թուրք-ադրբեջանական փողերով էր եկել, բա ում կամքը պետք է կատարեր։ Հիմա էլ ասում ենք, այս մարդը տանում է Հայաստանը դատարկելու, Սյունիքը դատարկելու է։ Ոնց է կարողանում մեր հանրությունը հանդուրժել այս մարդուն։ Հիմա այս մարդը գնում է տարբեր ռայոններ հանդիպելու։ Եթե ինքը գելխեղճ շուն է, այդ ուրեմն այդտեղ գտնվողները ոչխարներ են։ Ուզում են նեղանան, ուզում են նա ով կարող է գնալ գելխեղտի դուրը կամ գելխեղտերն են, չէ՞ ոչխարներին պահում։ Դրանց ասում են չոբանի շուն։ Եթե դա Նիկոլը ինքը իրան հայտարարել է չոբանի շուն, բոլոր նրանք ովքեր չոբանի շան թելադրանքով վազվզում են, դրանք ոչխարներ են, գնացեք սարերը նայեք։ Եթե չէ եզդիններից հարցրեք, որ ուզում են ժողովուրդ հավաքեն, չոբանը շանը հրահանգ է տալի, շուն այդ ոչխարներին հավաքում է մարակ։ Հիմա այսքանից հետո ոնց կարելի է զարմանում եմ, դեռ մեր հայ իրականության մեջ մարդիկ կան, որոնք գնում են այդ մարդուն ձեռով բարևում են, այդ մարդուց ինչ-որ բան են ընդունում, այդ մարդուց կոչում են ընդունում։ Դե ասում կոտորածներ ճիշտ էր, 10,000 զոհներ ճիշտ էր։ Հավատացեք, որ նույնն էր 15 թվականի կոտորածը։ Երևանելի ճիշտ էր։ Դե հիմա Անժելա ջան, դուք եք ասում։ Եթե հայ ժողովուրդը հանդուրժում է թուրքի վիժվածքի Նիկոլի, ընդունում է դեռ նրա ստերը, բնականաբար այդ մարդը ինչ ուզի կանի։ Տեսեք, ինչ որ բաներ թանկացրել է, ձեթը, չգիտեմ ինչը, որ նայում ես ոչ հարևան երկրում, ոչ Ռուսաստանը, որտեղ զերմե չի թանկացել։ Մի բերողներ մի հատ Սամվել Ալեքսանյանն է։ Դե կասի թանկացրու կթանկացնի։ Հիմա վաղը կարող է գործընկերներիցս մեկը ճիշտ նկատեց, վաղը կարող է ասի դե Ալեքսանյան իջեցրու ինքն է չէ որոշում, Ալեքսանյանն ինքն է որոշում։ Իջեցնի կասի դե տեսա որ մեր թուրք եղբայրներն ինչ արեցին։ Ձեզ այժմ ձետ բերեցին մեր թուրք եղբայրները Սամվել Ալեքսանյանի ձետ։ Անժելա ջան, ախր ասել եմ միակամ էլ ստիպում կրկնեմ։ Այն ինչ ասում են Նիկոլը ու նրա թիմակիցները, որ իրանք հաղթել են, որ իրանք կեժանացնեն, որ իրանք սականեն, նականեն, ճիշտ է ասում։ Այդ մարդիկ թուրք են, Հայաստանում ներկայացնում են թուրք-ազերական շահերը։ Սամվել Ալեքսանյանը նույնքան թուրք է, որքան Նիկոլ Փաշինյանը։ Գրզոն նույնքան թուրք է, որքան Նիկոլ Փաշինյանը։ Այդ մարդիկ այո, եթե կատարում ես թուրքի
գործակալի, թուրքացածի կամքը դու թուրքից վատն ես։ Ասում եմ, պապական խոսք կա, թուրքը շատ ավելի լավն է, քան թուրքացածը։ Հիմա սրանք թուրքացած են։ Այո, հիմա կբերեն, Թուրքիան կարող է 8 միլիարդ տվել են, հա, Նիկոլին, այդ հողերը ծախելու դիմաց։ Հիմա մի 10 միլիարդ էլ կծախսի, որպեսզի Հայաստանը վերացնի։ Ինչ է դա Իրանից։ Ոչ մի բան, թուրքերի համար դա մեծ գումար չի։ Տները կառնեն, ոմանց կթուրքացնեն, ոմանց կիսլամացնեն, ոմանք իրանք կամովին կթուրքնան, ոնց որ Նիկոլը ու նրա թիմակիցները։ Մի հատ անվտանգության խորհրդի քարտուղար ունեն, Արմեն Գրիգորյան կոչեցյալ Գոմիկը, ասել որին հերը բռնցրել է գործի վրա, Գոմիկ, մի ուրիշ տղա, ասել են մեկը կա, թող դատեն արա, հայերը դրանից են մեռել, սա Ղարաբաղը գիտի դրա մասին, հեր եկել բռնցրել է տղուն այդ վիճակում, ինքնասպան է եղել, հիմա այդ Գոմիկը, այն օրը նստած Պետրոսի մոտ, թուրք արա, չի բացարում իր ընկերը զույգ, ընկերը թուրք է, թուրքը իրան շինի, ինքը մեզ թուրքի բարեկամ հայտարարի, հայ ժողովրդի անունից, այսինքն սրանց համար, Անժելա ջան, ես պարզ ասում եմ, սրանք պատերազմի ժամանակ քննարկել են, որ զոհերի քանակը շատ լինի, որպեսզի ժողովուրդը հայտնվի ծանր ապաթիայի մեջ, 7000 սպանդը կազմակերպել է Նիկոլ Փաշինյանը իր կնգա ու իր ոհմակի հետ միասին։ Դա ինչու չեն ուզում ես գործը ամբողջությամբ ուսումնասիրվի։ Անդոնիկ Քոչարյան կար, մի հատ անբարոյականի զավակ։ Ապրիլյան դեպքերի համար, ես ինչեր էր ասում։ Շուտ բայբա ազդաժողով քիչ են ստեղծում։ Անդոնիկ Քոչարյանները։ Հիմա չէ, ամբողջ խնդիրը հետևյալն է։ Մեր ժողովուրդը ցավոք սրտի ինքն է ցանկանում, որ իրան խաբե։ Նիկոլը խաբեց, հայրենիք ծախեց, ամեն ինչ ծախեց, հիմա էլ հանգիստ ման է գալ իրանց դռներով, ինչ որ սասունցիներ էլ ծափ են տալի, ընդունում են, արմավիրցիներ ծափ են տալի, ընդունում են։ Այդ սասունցի չեն, այդ երևի թուրքի։ Չէ, ամենատեպս արագածոտ գրացել էր խոսածողներից։ Խառնվել են թուրք քրդերը, չի կարող սա։ Դե դրանց ծնողները, տատիները, պապիները հաստատ թուրքի հետ են առնչվել։ Եվ իրանք գենետիկորեն թուրք են եւ գենետիկորեն դա հասկանում են։ Բայց հայը ոնց կարող է։ Քոչարյան 3 տարի, 2 տարի համարյա բանտում նստեց։ Ինչի համար։ Ով է պատասխան տալու։ Ես կարծում եմ, օրինակ Քոչարյանը պարտավոր է հետագայում կա նրան հարգող սիրողները, աջակիցները, բայց հարցը օրակարգ պետք է։ Ոչ միայն փաստաբանների, բոլոր էլ իրավաբանները, բոլոր այդ մարդիկ, ովքեր այս հարցին առնչություն են ունեցել ու նպաստել են, որ Քոչարյանը հայտնվի բանտում։ Առաջին հերթին Նիկոլը, դատավորը, այդ դատախազները։ Չքնաղ Անան դատավոր, այն չքնաղը։ Չքնաղը ինչ է չգիտեմ, այդ արդեն այն տղամարդիկ, ովքեր իր հետ դնում են, իրանք ասեն, ես իրան բացի տելևիզորից ուրիշ ձևով չեմ տեսել, հեռուստացույցից կներեք։ Հիմա սա է, Անժելա ջան, մենք պետք է հասկանանք, որ թուրքերը Հայաստանում վերցրել են իշխանությունը, ազերիները Հայաստանում վերցրել են իշխանությունները։ Ճիշտ է, նրանք վերցրել են ինչ-որ հայ ազգանունը կրող մարդկանց միջոցով, բայց փաստ է, որ այսօր Հայաստանում իշխանության տերը Ադրբեջանն է, Թուրքիան է։ Եվ ես նորից եմ կրկնում, շատ զարմանում եմ մեր քաղաքական գործիչների վրա, անդիմություն կասեք, հազարամյա կուսակցություն կասեք, նախկին ղեկավար կասեք, երբ որ ես առաջի դեռ հեղափոխությունը չեղած, այս 48 միլիոնի մասին բոլորին տեղյակ եմ պահել, բոլորին անխտիր, նախկին նախագահներ, ներկա նախագահներ, բոլորը ասում էի, ոնց կլինի գարնի։ Ազնագիրները, ոնց կլինի գարնի։ Եվ որ ցույց չէ, բայց վատը գիտես որն է, Անժելա ջան, ես չեմ զարմանում, որ Նիկոլենք ինձ դատի են տալի։ Ես զարմանում եմ, որ ընդդիմություն իրանց կոչողները իրանք չեն հավատում։ Հետո եւ որ գալի փաստի առաջ են կանգնում։ Այսօր են զարմացած ըլլում են։ Ինչի է Թուրքիայի շահերը պաշտպանում։ Ինչի է Նիկոլ, այդպես մատաղ, ինչ ասեմ ձեզ։ Ձեզ ժամանակին հայտարարում էի, որ այս մարդիկ թուրք-ազերական փողերով են այս ամեն ինչ արել։ Դուք կասկածում եք, հիմա էլ զարմանում եք, թե վայ, պարզվեց էդի ճիշտ է։
Ու պարզվեց ինչի համար է որ սրանք թուրք ազերին, բա որ ժամանակի, բա դուք ղեկավար եք, չէ եղել։ Բա դուք այս ամեն ինչը շատ լավ կարողանայիք հասկանայիք, ընկալեիք։ Եթե չեք հասկացել, չեք ընկալել, հիմա ումից եք բողոքում։ Ումից եք բողոքում։ Հիմա վախենում եմ, որ այսօր էլ ընդդիմությունը, 17-ի ֆորմատը, մյուսները։ Միավորի վիճակատով կգնայր դեմ, թե այդպես չէ, պետք է առանձին գնալ։ Դա էլ պետք է ախր նստել, թվաբանություն անել, հաշվարկել։ Դուք նախորդ մեր հանդիպման ժամանակ ասացիք ինչ են մտածում նախագահները, լավ է որ հանդիպել են, կարծեմ հանդիպումից առաջ էլ հստակեցրել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որ եկեք պայմանավորենք հստակեցնենք, որ այդ պիտակավորել է վիրավորական խոսքերով Նիկոլի, որ ես նրա հետ որևէ առնչություն չունեմ։ Հիմա հուսադրող է սա, որ նախագահները Հիմա տեսեք, ես 2009 թվականից առանձին նամակներ եմ տվել ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, փորձել եմ այդ հանդիպումը կազմակերպել, փորձել եմ այնտեղ ներգրավել ուրեմն Արկադի Ղուկասյանին, Բակո Սահակյանին, բոլորը կան եւ կարող են դա հաստատել։ Հետո վեհապար հայրապետներին եմ դիմել, որ իրանք կազմակերպեն այդ 12 տարի էր պետք, որպեսզի այդ հանդիպումը կայանար։ Փառք Աստծո։ Հիմա սրամ տի նաեւ ուրեմն մաստակից դարձնել երկու վեհապար հայրապետներին։ Ես կարծում եմ դա պարտադիր է։ Եվ իսկապես մենք ունենանք մարդկանց մի խումբ, որոնք այս կարգի խնդիրներում կարող են հավաքվել հանգիստ։ Ես որ ասում եի, տեսեք, Լևոն Տեր-Պետրոսյան շատ են ասում։ Ես ոչ մեկի ինչավ Լևոն Տեր-Պետրոսյանին քննադատած չլինի։ Բայց այն, որ այդ մարդը չէր ցանկանա, որ իր նվաճումները կատարած ժամանակին մի հատ աննասուն գարու հանձներ Թուրքի, սա միանշանակ է։ Չէ, բաներ Հովիկ Ղազարյանն է, ինչ է պատգամավորն ասել, դե քանի որ շատ էին գրավել, դրա համար տենց որ այն ժամանակ, տենց որոշեցիք այդ ավելորդ բաները Դե լավ է, Հովիկ Ղազարյանի գլխի։ Չէ, պատկերացնեք, ես Անժելա ջան, միակամ իրակ այդպես են ասում։ Հովիկ Ղազարյանի գլխի։ Մեկն ասում է Շուշին հայկական չի, մեկն ասում է Անժելա, Հովիկ Ղազարյանի գլխի ձևը նայել ես։ Այո, Թուրքի գլուխ։ Հիմա ես չգիտեմ դրա նախնիները հայ են, թուրք է։ Գլուխը նայեք ֆորմա։ Մարդը, ոնց կարար հայ հեղափոխական դաշնակցության կենտրոնական կոմիտեի անդամը, ֆրակցիայի անդամը հետո դառնար իմ քայլակա։ Ինչ էր պարտադիր տանել։ Ուրեմն այդ մարդը իր ամբողջ կյանքում ինքը իրանել է ստել դիմացիներին։ Տեսեք, ես եղել եմ հայ հեղափոխական դաշնակցության անդամ։ Ինձ իմիջիալոց հեռացնելու մեջ ամենամեծ լուման ունեցել է Հովիկ Ղազարյանը։ Լավ հեռացրել եմ։ Որևէ մեկը կարող է ասել իմ որևէ քայլ, գործ, խոսք եղել է դաշնակցության հասցեին վատ իմաստով։ Բացառվում է, ես թույլ չեմ տա։ Կապ չունի այնտեղ ինչ է եղել հակաօրինական կանոնադրությունից զատ խախտումով են ինձ հեռացրել դաշնակցությունից։ Ես ինձ թույլ չեմ տա երբեք։ Այն մարդկանց հետ ում հետ հաց եմ կիսել, ում հետ պատերազմի դաշտ եմ գնացել, ում հետ պատգամավոր եմ եղել, այդ մարդկանց հասցեին բացասական կամ նրանց գաղափարախոսությանը, այսինքն ազգային գաղափարախոսությանը հակառակ բան ասել։ Հովիկը դու շունելա, թուրքելա, դաշնակցական դարավ, վերջը իմ քայլական դարավ, թուրքն էլ դարավ իրան բարեկամ, թուրքը իրան ինքը թուրք է էության, բոլոր Նիկոլ պաշտողները, նիկոլականները թուրք են էությամբ, մտածողությամբ, իրենց ամեն ինչով։ Հիմա հայ ժողովուրդը ոչ թե գելխեղտի ու գելի միջև ընտրություն կատարի, այլ թուրքցածների, թուրքերի, էությամբ թուրքերի և հայերի էությամբ մարդասպանների, որոնք բոլորի աչքի առաջ 7000 անմեղ հայ սպանեցին, ազերիները գործիք են եղել, սպանող, հրաման տվողը եղել է Նիկոլ Փաշինյանը։ Այդ մարդիկ տարել են սպանդի և նրանց ովքեր կյանքեր են փրկել։ Այսօր մեր եթերում Լուսինեի մոտ հյուրեր գերավարված, գերությունից ազատված երիտասարդ։ Մարդը երբ որ պատմում է, որ հրավարատար չեն ունեցել ճակատում, տարել են իրանց ընդեղ ամտերի նման գցել է ու գնացել է, որտեղ Նիկոլը, այդ ոչխարը, որ 3 բանակից էր խոսում, փորձում էր ասել նախքին, 3 տարվա մեջ քանդեց ամբողջ բանակը ու տարավ պարտության։ Հովիկը, որը 30 տարի է, 40 տարի է, 50 տարի է, 60 տարի է, 70 տարի է, 80 տարի է, 90 տարի է, 100 տարի է, 1000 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 տարի է,
Թող Վանեցյանը բացահայտի, չէ որ կա ծրագիր է, ինչ պետք է անեին քայլ։ Իրանք պատերազմը չէ, իրանք օրենքով դիսամնատական դատարաններն էլ փոխեին, նոր պատերազմը սկսվեր։ Բայց հրայրի բնդաճակատություն ասենք, կողավորություն ասենք, սասունցիությունն ասենք, խառնեց իրանք պլանները, հետո էլ մենք կորոնավիրուսը պետք է հայ ժողովուրդը դա որպես սիմվոլ օգտագործի, որտեղ դա էլ եկավ փրկելու մեզ, որտեղ հետաձգեց իրանք այս դատարանների փոփոխությունը եւ պատերազմը համընկավ նրա հետ, որ իրանք չկարողացան այդ օրը պատրաստ լինել ամեն ինչ հանձնելու։ Այլապես իրանք կանցնեին, եթե դատարաններն էլ, համանդրական դատարաններն էլ 100%-ով իրանցով անեին, մեր այսօր Արցախ ու Սյունիք չէինք ունենալու։ Որտեղ ծրագրով մինչև տարվա վերջ այդ ամեն ինչ իրանք պիտի հանձնեին տայի։ Ու հիմա այդ բարդը գնում է մարզեր, հանդիպումներ է ունենում, մենք էլ այստեղ Բաղրամյան փողոցում չգիտենք ինչ ենք ուզում։ Նա իրավունք պիտի չունենա Հայաստանում տեղաշարժվելու ազատ։ Տեսեք, առաջ ասում են առանց Սերժ, առանց չգիտեմ ինչ Հայաստան, հիմա գուցե պետք է ասել առանց Նիկոլա թուրքական Հայաստան կամ թուրք-նիկոլական Հայաստան։ Ախր այդ լոզունգները ոչ մի բան պետք չի ասել։ Այդ բարձունակ լոզունգներով հաղթեց։ Ես կարող եք ասել մտ ինչ խելոք, չգիտեմ, ախր ինքը աշխատում էր ոչխար մասսայի հետ։ Մենք նույնիսկ պիտի ընդունենք ախր սա, որ ինքը այդ ոչխար մասսան ունի Հայաստանում աղանդների։ Բայց ասում են մարզում 5% ունի, մարզերում ընդհանուր։ Չէ, հիմա դասեք, ուրիշ բան եմ ես ասում։ Ինքը աղանդները կյանքի խոր, չգիտեմ, Յովայի վկա, թրջողներ, 50-ականներ, 60-ականներ, այդ սաղ Իրանն է։ Սաղ աշխարհի պիդարասները, գոմիկները, միասեռականները, դրանք սաղ Իրանն է։ Հայաստանում հիմա թվան դրանց տիպը շատ է։ Թուրքցածները, կապույտ մազավորները, այլասերվածները, դրանք առնվազն 2-ից 300,000 է։ Անժելա ջան։ Դրանք մենակ մի դեպքում, օրինակ այս սորոսականները որ կան, այս աննասունները, սակունց մակունցների գլխավորությամբ, դրանք մոտ 300,000 մարդ են։ Հիմա որպեսզի դրանք իրանց ակտիվությունը, որտեղ դրանց օրինակ, չգիտեմ, կյանքի խոսքի ընդհանրենք ղեկավարը, երբ որ տենա որ Նիկոլը մեկ է պարտվում է, որպեսզի իր գոյությունը կարողանա վաղը ապահովել Հայաստան։ Ինքը հրապարակավ պետք է կերպարանա փոխվի։ Հիմա եթե մենք կարող ենք դա անել, այսինքն հրապարակը լցնել, Նիկոլը 1% էլ չի ունենա։ Նիկոլը փախչելու է ընտանիքով իր ոհմակով Հայաստանից։ Եթե այսօր մենք հրապարակ անենք 100,000 մարդ, Նիկոլը փախչելու է։ Իհարկե այն ժամանակ իրան որտեղ որ բռնեցիք սատկացնելու է, բայց փախչելու է։ Եթե մենք կարողանանք, տեսեք, ասում են ընդհանուր ճակատով թե առանձին, բայց սա էլ է քննարկելու։ Լավ, համախմբվեցինք, ես վստահ եմ, որ անպայման ընտրություններին ենթանենք, եթե գնում են վերջին հաշվով որոշել են Քոչարյանը իր թիմակիցներով, որոշակի ցուցակ պիտի կազմել, համախմբենք, բայց արդյոք այս համախմբումը բոլոր այն ձայները, որ անհրաժեշտ է, կարող է ունենալ։ Հանրապետականը ինչ դիրքորոշում, ես կարծում եմ հանրապետականը անպայման պետք է մասնակցի ընտրություններին։ Անպայման, անխտիր հանրապետականը պետք է մասնակցի ընտրություններին։ Անպայման է, որ օրինակի համար Բարգավաճը դե առանձին մասնակցում։ Ես կարծում եմ պարոն Բագրատյանը, որի հետ հիմա մենք բանակցությունների մեջ ենք, օրինակ, ասեք պարոն Բագրատյանը եւ իմ դիրքորոշումները համընկնում են, որ հայրենիքի դավաճան է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, նրան պիտի ոչնչացնել, դավաճան է Նիկոլ Փաշինյանը, նրան պիտի իր ամբողջ ոհմակով ոչնչացնել, որպեսզի էլի չասեն քաղաքականապես ոչնչացնել։ Էդ էլ ասեմ, որ չասեն քրեական գործենք հարություն։ Սրանց պետք է ոչնչացնել, քաղաքականապես սատկացնել։ Հիմա, ասեք, ես ու Բագրատյանը այդ առումով շատ կոշտ ենք հանդես գալիս, շատ խիստ ենք հանդես գալիս, պլյուս դրան Բագրատյանը այսօր Հայաստանի լավագույն տնտեսագետն է, լավագույն վարչապետն է եղել մեր Հայաստանի պատմության մեջ բոլոր ժամանակներում։ Հիմա մենք էլ որոշում ենք օրինակ առանձին հանդես գալ, որտեղ մարդ կարող է ասել հանրապետականին, Քոչարյանին, Բարգավաճին, չգիտեմ այնտեղ հայրենիքին ձայն չեմ տալի, բայց մեզ որտեղ մենք շատ ռադիկալ ենք, այդ առումով մեզ ձայն է տալի։ Չի բացառվում, ընդհակառակը։ Ես եւ պարոն Բագրատյանը որոշենք, որ
միանում ենք Քոչարյան դաշինքի, Քոչարյանի թիմով են գնում։ Չի բացառում, հարաբեր, այսինքն մենք դի կարողանանք նստել եւ թվաբանություն անել։ Լավագույն տարբերակը հարցում անել, տեսնել որ խմբերը ինչ վարկանիշ ունեն, հասարակության մեջ ինչ տենդենսներ կան, ինչ տրամադրություններ կա, հեղափոխականներն ինչքան են, չգիտեմ, լիբերալներն ինչքան են, բարգավաճի կողմնակիցները, եթե տեսնել առանձին իրանք հնարավորություն են ձայր հավաքելու, առանձին գնալ, եթե պետք է համատեղել ամբողջ ուժերը, համատեղել։ Սա ուղղակի ես կարծում եմ քննարկման թեմա է եւ այստեղ այլևս խանդ պետք է չլինի, միմյանց նկատմամբ ուրեմն հանդուրժողականություն, միմյանց օժանդակելու անհրաժեշտություն։ Եվ այն պահը կարծում եք այն պահն է, որ մտածեն շատ ձայն, քիչ ձայն, ով դնի, ով չդնի, այսօր պիտի ինչ-որ մի հզոր մի քանի ճակատ լինի, ասենք թուրքա, բարո, այս ամեն ինչից ազատվելու հայրենիք ազատագրելու։ Մտածեք, ես ցուցակում կամ ես այստեղ եմ, ես այնտեղ։ Լավագույնը, որ այս թուրքա, բարո անասուններից ազատվենք փողոցով։ Մենք հենց իրանց հետ գնում ենք ընտրության, ես սա էլ եմ ուզում ասել։ Մենք լեգիտիմացնում ենք այն ինչ որ միջև հիմա տեղի է ունեցել։ Շատերը հարցնում են. գալու եք հայտարարությունը փոխելու եք։ Այո, ես գալու եմ, հայտարարության տեքստը փոխվելու է, բովանդակությունները փոխվելու, ամեն ինչն էլ փոխվելու է։ Եվ դա լինելու է առանց արյունի։ Շատերը մտածում են, դու եկար ասեցիր այս հայտարարությունը, որ ընդունել եք, հայանպաստ չի պիտի փոխվի, սկսվելու է պատերազմ։ Չի սկսվելու պատերազմ։ Ուղղակի բոլորը ուզում են, որ Հայաստանում լինի մեկը, ով տղամարդ է, ով բոզի տղա չի։ Էլի սկսեցիք էլի բանը։ Դե լավ, հիմա ախր բարոյական օրենքներից զուրկ է էդի, բարոյական օրենքներից զուրկ։ Ես հապավում է հիմա։ Մայրիկների երեխեք չեն։ Հիմա սա հապավում է, հապավում է, հայրենում հապավում չի կարելի օգտագործել։ Հիմա սա են ուզում, Ռուսաստանը սա է ուզում, Պարսկաստանը սա է ուզում, Արևմուտքը սա է ուզում, Եվրոպան սա է ուզում, որ իմանաս տեղ մեկն է ում հետ իրանք կարողանում են խոսալ եւ այդ մերթը հայրենադավ չի։ Բոլորը գիտեն, եթե Նիկոլը ծախել է իր հայրենիքը, ծախելու է ամեն ինչ։ Հիմա Մոսկվայում ասում են վաճառվում է երկու նմուշ, որ գողացված է ցեղասպանության ինստիտուտ թանգարանից, այսինքն այսպիսի բաներ ինչի մասին հազանգում խոսում էին, սրա մասին ձեր կարծիք հայտնեք եւ մյուսը Արտակ Դավթյանի հետ կապված ինչ կարող եք ասել, Որնիսը գուլան գենշտաբի չգիտեմ ինչը այս պարագայում։ Նախ ցեղասպանության հիշեք, Արմեն Գրիգորյան կոչեցյալ այդ բարոյական օրենքների զուրկ գոմիկ մայրիկի տղեր, մայրիկի գոմիկ տղեր, որը հերը իր գոմիկության պատճառով իրան լուսամուտից գցեց։ Հիմա այս մարդը պարզ ասեց, որ մենք թուրքերի հետ կապված մեր հարաբերությունները պետք է փոխենք։ Դուք հասկանում եք ինչ եմ, հարաբերությունները պետք է փոխենք։ Այո։ Իրաք, Անժելա ջան, այս մարդիկ գնալու են նրան, որ ռուսական բազաները ստեղից վերանան, որ Հայաստան դառնա թուրքական Ադրբեջան վիլայեթի Ինչի տարան կոտորեցին, թող այն գլխից ասեն, այս ծրագիր իրականացնեին, Թուրքին բերեին Երևան իրենց տուն։ Ասենք ինչ էին, սա կոտորելով ինչի հասան։ Արդարացրեցին թուրքերին բերելու ծրագիրը։ Չկարող էին Սամվել Ալեքսանյանի մնացած օլիգարխների հետ միասին արդարացնեին, ասեին, այս ազգին ասեն, հեսա 100 դրամով, չգիտեմ ինչ եք լափելու, 50 դրամով էս եք անելու, թող թուրքը գա։ Ոնց որ հիմա ասում են։ Չէ կարող են այս ծրագիրը։ Ինչի համար այս կոտորածը, ինչի համար այսքան երեխա տարան, այսքան մարդ կոտորեցի, սպանեցին։ 25 տարի էլ դրա մասին եմ խոսում։ Որ կար մի ծրագիր, որ ժամանակի պետք է իրացվեր։ Այդ ծրագրի ամբողջ նպատակը ռուսական ազդեցության վերացում մեր տարածաշրջանում։ Արցախը պոգեն տանել։ Արցախ հիմա ինչ եւ թուրքական Թուրքիայի գերիշխանության հաստատում Անդրկովկասում։ Այս ծրագիրը 98 թվականից, չէ, 91-ից կա, բայց 98-ից սա շատ կտրուկ փոփոխության ենթարկվեց եւ 3 հոգի Հայաստանից, Սերժ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը եկան, կապ չունի հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը կար այդ ծրագրում թե չկար, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը այլ մոտեցում ուներ Արցախյան հիմնախնդրի հետ կապված։
Չնայած Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք է, որ ռուսական բազաները մնացել են Հայաստանում, այդ առումով եկեք Լևոն Տեր-Պետրոսյանին չմեղադրենք։ Հիմա այս մարդիկ եկան այն ծրագիրը, որ արևմուտքը գծել էր Հայաստանի համար, եւ մեր խանգարեցին, իրանք դի պատժվեին։ Վազգենին պատժեցին անմիջապես, որտեղ համարեցին, որ Վազգենը դրա գլխավոր հեղինակն էր։ Հետո 2008-ին ուզում էին պատժեին Քոչարյանին եւ Սերժին միաժամանակ։ Չստացվեց, Քոչարյանը շատ մին դուրս եկավ, Սերժն էլ կարողացավ 10 տարի պահել իր վիճակը։ Հենց 2018-ին իշխանությունը փոխվեց, իրանց պիտի պատժեի։ Եվ Քոչարյանին եւ Սերժին։ Այսինքն, որպեսզի պատժելը մի իմաստ ունի, մի նպատակ ունի, որպեսզի քեզ ցույց տան, որ այն ծրագիրը, որ իրանք ունեին, դու ով էիր, որ եկար մեր ծրագիրը խառնել։ Գիտեք, դուք այդ առաջին օրը դրա մասին ասել եմ, վատ է, որ Ռոբերտ Քոչարյանի պատժում են դրա համար, որ այս պլանները խախտել են 2008 թվականին։ Սա աշխարհաքաղաքական հարց է, ռուսի ոտք էստեղից պիտի անեն եւ թուրքերին բերեն։ Հիմա ինչ տեղի ունեցավ։ Նիկոլն էլ ծրագիր ուներ, որտեվ պատժելը մենակն չի լու, որ եկան, պատժեցին ու հանգստացան։ Քո մեջ պետք է պատիժը մնա, ոնց որ ցեղասպանության ժամանակ 19։ Նույնը հիմա պիտի լիներ այդ ցեղասպանությունը, դուք այդ հաղթանակներ, որ ունեիր եւ որը վերագրվում էր հիմնականում այդ 3 մարդկանց, այդ պիտի վերացվի, այդ ամեն ինչը պիտի մարվի, դու տես տոներ պիտի չունենար Շուշի ազատագրման օր։ Եվ ահա որոշվեց, որ այդ խնդիրը պետք է լուծել այս թուրքցածների միջոցով։ Նիկոլին 20 տարի ավել նախապատրաստում են իշխանության։ Այդ սորոսական գրասենյակները 20 տարուց ավել է Հայաստանում գործում են։ Այդ ցանցը իրանք 20 տարուց ավել է Հայաստանում սարքում էին։ Ցավոք սրտի, օրինակ ես եւ Քոչարյանի ժամանակ, եւ Սերժ Սարգսյանի ժամանակ այդ թեմաներով զեկուցագրեր ներկայացրել են, որ սենց բան է տեղի ունենում։ Ցավոք սրտի, ոնց որ հիմա չեն հավատում։ Եվ որ ասում էին, որ 48 միլիոն դոլարով եղա շրջում արեցին Հայաստանում, հիմա էլ 130 միլիոնն ես ասում։ Ասում են դիշ Թուրքիայի համար 130 միլիոն տալ։ Ինչ է իշխանության պահել Նիկոլինը 5 միլիարդ Սերժին Ալիևը առաջարկեց, չէ՞ որ մենակ այդ տարածքները տուն։ Ինչի՞ պիչտեք 100 միլիարդ։ Ուզում ասեմ, հիմա զարմանում են, որ այո 130 միլիոն հանգիստ տալիս են իրար։ Իրանց համար այդ 130 միլիոնը 5 միլիարդ է կտան, 10 միլիարդ հիմա 100 միլիարդ։ Դրա համար ես ասում եմ, եթե մեր ժողովուրդը չգա ինքնագիտակցության, չգնա փողոց եւ փողոցով չերացնի նրան, ով փողոցով եկել է, մենք դժվար թե ընտրություններում, եթե գնանք սկսենք էլի սահմանադրություն, օրենքներ, ինքը այդ իր գելխեղտներին, այդ անասուններին, որոնց արդեն հրանք տվեց, էլի ազգը բաժանեց գայլերի ու գալխեղտների։ Մեկը վերջում իրեն են հոշոտելու, որտեղ չկա մեկը, որ բանալի։ Երբ որ ինքը ծրագիրը կիրականացնի, իրան հոշոտենք թե չհոշոտենք, ելում է պետք։ Եվ որ ինքը արդեն հասնի են ծրագրի վերջնական լուծմանը, որ իր արժև դրել է արևմուտքը։ Դրանց հետո արևմուտքը ինքը իրան կսատկացնի։ Պատիժն է բոլորը, երբ որ 10 տարի թույլ են տվել, որ մեր մեջ թուրքի հատիկը գա, այդպես սերմանուն չհավատան ձեզ կամ այն մեկին այդպես հասնողա, պատասխանն է սա է լինում։ Դա էլ կա։ Դե հիմա մեր կռիվը սա է, որ ժողովուրդ ջան, եկեք միավորվենք։ Հիմա ժամանակին օրինակ պարոն Բագրատյանը, որ վարչապետ էր, ես եղել եմ Գերագույն խորհրդի падգամավոր դաշնակցության ֆրակցիա։ Պատկերացրեք, ես շատ եմ քննադատել Բագրատյանին։ Բայց հիմա մենք իրար հետ աշխատում ենք թեթևի տված։ Մեկը Թուրքիան է։ Թուրքի ես ինչի ես վերջերս գիտեք որ ես միշտ քննադատել եմ Լևոն Տեր-Պետրոսյանի, ընդհանրապես քննադատությունից անել եմ եւ ընդհակառակը շատ արծեում, որտեղ ես Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է տարում որ շատ լավ գիտեմ։ Ինքը այո ուրիշ ձևեր մտածում լուծում է, ինքը ուրիշ գաղափարներ ուներ, բայց այս առումով այս աննասունը որ թուրքական ծրագիրը Լևոնին անհնար է ներքաշել այդ ծրագրի մեջ։ Հիմա այս շատ դեպքերում որ մեր քաղաք տեխնոլոգները մնացել են հին մտածողությամբ եւ միշտ ուզում են Փաշինյանին կապել Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, կարծում եմ մեծագույն սխալ է։ Դա էլ պետք է իսկապես սրբագրել եւ թույլ չտալ, որ այդ բանը տեղի ունենա։ Անկախ նայած, որ հիմա ՀԱԿ կուսակցության շատ ներկայացուցիչներ ելույթներ են ունենում եւ կարծում եմ իրանց մտածողությունն էլ սխալ է։ Իրանք ընդդիմությանը եւ Փաշինյանին փորձում են հավասար նժարների վրա դնել, իրանք առանձնանալ, բայց ես կարծում եմ իրանք էլ շուտով կհասկանան, որ այդ իրանց գործունեությունը բացի վնասից ոչ Հայաստանին, ոչ էլ Արցախին որևէ օգուտ չի բերելու։ Սա է, ես կարծում եմ հիմնական
այսօրվա շեշտադրումները, որ մենք պետք է անենք, ինչ մնում է Արտակ Դավթյանի։ Գիտեք, բարդ հարց։ Այսօր դե յուրե, այսինքն օրինականության շրջանակներում գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանն է։ Հակաօրինական ճանապարհով շտաբի պետ են նշանակել Արտակ Դավթյանին։ Հիմա այստեղ շատ խնդիրներ կան։ Ես կարծում եմ նաև թե գլխավոր շտաբի պետի նկատմամբ նախկին ասում են, բայց ես գտնում եմ, որ Օնիկ Գասպարյանն է գլխավոր շտաբի պետը։ Իրա նկատմամբ էլ հիմա սխալ են շատ արտահայտվում, net չի, որ այդ գեներալները գործը կիսատ են թողել։ Ես վստահ եմ, որ այդ գործը շարունակվում է, ես վստահ եմ, որ այդ գործը արդյունք ունենալու է եւ կարող է բոլորի համար շատ անսպասելի արդյունք։ Երկրներում այդպես ֆորս մաժորային ինչ-որ բաներ եւ առավոտյան կարող եք զարթել, տեսնել համապատասխան Չոբանի շունը, օրինակ։ Հա։ Եկեք ժողովրդի Նիկոլ Փաշինյան։ Չէ, ժողովուրդը չգիտեմ, Չոբանի շունը։ Դե ինքն է ասում են։ Դե մեկը գլխեք ասում, ժողովուրդը ասում է Չոբանի շուն։ Չէ, ավելի մեծ հարազատ է Չոբանի շունը։ Նույնն է, ոնց որ ասենք Չէ, կարող եք տեսնել այդ գեղեցիկ սիրուն, հիմա Չոբանի շունը, այո, ժողովուրդը այդպես է ասում։ Չոբանի շուն։ Ահա։ Տեսնենք առավոտյան արդեն Դրա համար քանի որ ինքը ասել է, որ մենք Չոբանի շուն ենք, ուրեմն իրա շուրջ համախմբող այդ ոմակը ոչխարներ են։ Նրանք ովքեր այսօր Նիկոլի հետ են, Նիկոլի բնութագրմամբ ոչխարներ են։ Նիկոլն ասել։ Անդ որում, օրինակ այդ ամենասկզբից որ դրեցի այդ դրվագը, որ Նիկոլը ասում է Իսագուլյանն ասել է կսատկացնեն ինձ, իրան դատարանը չի դատել, նախ ես դենք չեմ ասել, նորից եմ կրկնում։ Բայց այդ Նիկոլ, այդ տխմար արարած։ Այդ հիշողությունը ինչքան կարճ է։ Երևի աննայտոցից դուս ես գալի հիշողությունը կորցնում ես այդ տխմար։ Դու ինքդ ասել ես կոռուպցիայի մեջից գբրնեք, տարեք կախեք։ Ասել ես, ստեղ եմ նայում, որտեղ ընդ դու արժանի չես որ նայեմ կամերայի մեջ ասեմ։ Կոռուպցիայի մեջ քանի անգամ սամալոտով բաներ էիս տեղափոխում։ Քեզ էլ են բռնել, կնգատել են բռնել, երեխեքիդ էլ են բռնել կոռուպցիայի մեջ։ Բա քո խնդրանքով, առաջարկով քո կտակ ուզում եմ կատարեմ, քեզ հրապարակում կախել։ Դու այն օրը հայտարարեցիր, որ եթե ես որևէ բան ինձ տարեք պատի տակ գնդակարեք։ Դու ինքդ ես ասել։ Ասել ես, չէ՞ տխմար։ Բա դու համասում ես։ Եթե ես այս սխալը կանեմ ժողովրդան։ Ինքն ասում, մի երկու օր առաջ այդ հայտարարությունն արեց։ Բա այդ տխմար ասում եմ, դե լես արել։ Հիմա որ տանեն գնդակարեմ, դե ասես, ասում են ինձ սատկացնեն։ Դու քեզ սատկացնելն էլ շատ է, արա։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Իսագուլյան, մեր հյուրներ ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը, մենք այսպես շարք ենք սկսել, կարելի ասել, պարոն Իսագուլյան, ամեն շաբաթ։ Ա ոտես ջարդած է սպասեք, լավանա այա։ Դե բոլոր դեպքերում տեսնում եք, որ չի էլ սպասում պարոն Իսագուլյանը, շարունակում է իր կռիվը տալ։ Շնորհակալություն։